Շարունակելով վերջին տարիներին նկատվող թարգմանական հրատարակչական վերելքի թեման, շարունակելով, քանի որ թեմայի տաղավարում շատ ենք անդրադառնում այդ խնդիրներին, ուրախությամբ կարող ենք նշել, որ այս ոլորտում ակտիվ են ոչ միայն հայաստանյան, այլ նաև արցախյան հրատարակչությունները, կազմակերպությունները, նաև կրկին ուրախությամբ կարող ենք նշել, որ թարգմանվում են ոչ միայն արևմտաեվրոպական կամ ամերիկյան գրականության նմուշներ, այլ նաև մեզ համար էկզոտիկ գրականության, չինական գրականության նմուշներ, և այս ամենի մասին, ինչպես նաև թարգմանական այլ ծրագրերի շուրջ թեմայի տաղավարում զրուցելու ենք արցախյան Գեղարմ հանդեսի գլխավոր խմբագիր, թարգմանիչ, բանաստեղծ Հրանտ Ալեքսանյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Ալեքսանյան։ Բարև ձեզ։ Բարի գալուստ մեր տաղավար։ Մեր հաղորդման շրջանակում, ինչպես արդեն նշեցի, հայաստանյան հրատարակչությունների գործունեությանը շատ ենք անդրադառնում, ուրախությամբ արձանագրում ենք, որ շատ գրքեր են թարգմանվում, հրատարակվում, Արցախին կարծես թե դեռևս առիթ չէր եղել անդրադառնալու։ Խնդրում եմ մի փոքր երևի շատ կարճ խոսենք այն մասին, թե ինչ հրատարակչություն է ձեր հրատարակչությունը, հանդեսը, որի մատենաշարով նաև այս հրաշալի գրքերն են հրատարակվում, և ինչ ծրագրեր կան ընդհանրապես։ 1998 թվականին մենք հիմնադրեցինք մի խումբ գործընկեր արվեստագետների հետ և գրողներ, նկարիչներ, երաժիշտների հետ, մենք հիմնադրեցինք Ոքինայրի գեղարվեստի կենտրոնը։ Եվ ուղղվածությունը պիտի լիներ, ու կա իհարկե այդ ուղղվածությունը նաև այսօր, նոր արվեստը ընդհանրապես, հայ ժամանակակից նոր արվեստը, գրականությունը առաջին տեղում, բնականաբար, և ինչ զուգակցում, ինչ համադրություններ կարելի է անել գրականության, ասենք երաժշտության հետ, գրականության գեղանկարչության, կերպարվեստի, թատերարվեստի և այլ մյուս ուղղությունների հետ։ Հիմնական նպատակադրվածությունը դա էր, և բնականաբար հրատարակչական գործունեություն, մենք ուզում էինք հրատարակել նոր գրականություն, հայ ժամանակակից նոր գրականությունը, այն նորարարական թեմայի մենք ուրեմն նախապես շեշտը դրել, և միանգամից մենք ուզում էինք նաև համաշխարհային ժամանակակից գրականության նորարարական այսպես երևույթ ներին անդրադառնալ հնարավորության դեպքում։ Մի քանի տարի անց 2002 թվականին մենք հիմնադրեցինք այդ կենտրոնի կողմից հրատարակվող Գեղարմ հանդեսը։ Գեղարմ հանդեսը սկզբնապես ուրեմն լույս տեսավ, սկսեց լույս տեսնել համարյա համաչափ հայ ժամանակակից գրականություն և թարգմանական գրականություն, կարելի ասել կիսով չափ, կես-կես։ 2-3 տարի հետո մենք տեսանք, ես նաև հաշվի առնում, թե ընդհանրապես մեր հայ գրական դաշտում ինչ էր տեղի ունենում, և փորձում էի լրացնել ինչ-ինչ սպիտակ տարածություններ։ Եվ տեսա, որ ասենք պարբերաբար հրատարակող ժամանակակից արտասահմանյան գրականություն, հատկապես այն երկրների գրականությունները, որոնք երկար տարիներ կամ ընդհանրապես չկային կամ ավելի հազվագյուտ էին թարգմանվում, կարելի էր ասենք ուշադրությունը սևեռել թարգմանական այդ աշխարհագրական այդ կոորդինատների վրա։ Եվ մենք ի վերջո մեզանում համաշխարհային գրականություն է համարվում, հիմնականում եվրոպական գրականությունը, մենք արևելքի, ասիական գրականությանը գրեթե առնչություններ չունենք։ Այո, ես դա նկատել եմ և ուզում էի, որ թարգմանական ընդհանուր մեր հարաբերակումները լինեին իրոք այդ բաց տարածությունները որոշ չափով լրացնելու միտված լիներ մեր թարգմանական գործունեությունը։ Եվ հանդեսը Գեղարմը մեծամասամբ արդեն 2005-6 թվականներից ավելի շատ ուղղորդվեց թարգմանական ուղղության վրա, սկսեցինք հարաբերակումների մեծ մասը անել հենց թարգմանական նյութեր, բայց պահելով որոշ մասը մեր ուրեմն հանդեսային որոշ մասը, բնականաբար հայ մեր ժամանակակից գրականությանը շարունակեցինք ու մինչ օրս տրամադրում ենք, այսպես ասած 1/4 հիմա հայ ժամանակակից գրականություն, մնացյալը ուրեմն նվիրվեց այո թարգմանական գրականությանը։ Միաժամանակ մի յուրահատկություն ևս մենք ներգրավեցինք հենց երկրորդ համարից սկսած, մինչ օրս մենք հրատարակել ենք 57 համար արդեն հանդեսի, որ մենք ամեն համարում տալիս էինք նաև անգլերեն բաժին էինք հրատարակում, որտեղ ներկայացնում ենք հայ ժամանակակից պոեզիան անգլերեն թարգմանությամբ։ Սա շատ հանդուն իհարկե քայլ էր մեր պայմաններում, հայերենից ժամանակակից պոեզիան թարգմանել անգլերեն, պարբերաբար ամեն համարում յուրաքանչյուր ուրեմն հարաբերական ժամանակ 2-3 հեղինակի։ Եվ դա նախատեսված էր հասնում անգլերեն թարգմանությունները։ Պատկերացրեք, որ մենք սա անում ենք ավելի շատ փորձարարություն, նախնական շրջանում սա մեր կողմից փորձարարություն էր, այսինքն ես նպատակադրվել էի թարգմանչի հետ միասին այդ բաժինը, որ մինչ օրս ուրեմն ինքը պահում ու
թարգմանությունները կատարում էր Քրիստինե Բալայանի հետ, որ մենք այդ նյութերը կանխատեսել ենք, որ մոտ ապագայում, եթե մեզ հաջողվի որակի հարցում, հեղինակային այսպես ընդգրկման հարցում հաջողություններ ունենալ եւ ունենալ նաեւ դրական արձագանքներ, շատ ավելի հաջատիղյակ, հատկապես անգլիալեզու քննադատների, գրականագետների եւ գրողների կողմից, մենք այն շրջանառության մեջ կդնենք, այսինքն կտրամադրենք ովքեր կցանկանան այդ նյութերը հրապարակել մեր թարգմանած Արդեն առանց որևէ այլ ուղղակի գրական շահախնդրությունից ելնելով, որպեսզի մեր ժամանակակից պոեզիան ակտիվ միջազգային շրջանառության մեջ մտներ, մինչ օրս պատկերացրեք, համարյա կարելի է ասել շատ քիչ հեղինակներ են մնացել, որոնց մենք չենք թարգմանել այսօր ստեղծագործող եւ ցավոք արդեն կյանքից հեռացած վերջին 60-ական թվականների այս կողմ սերնդից, ովքեր քիչ թե շատ երևելի գրական ուրեմն գործեր են ստեղծում։ Երբ լեզու է, այո, հրատարակում են հիմնականում արդեն այն գրքերը, որոնք, այսպես ասած, փորձառություն են անցել առանձին հատվածներով երևի հենց ամսագրի էջերում։ Այո, բնականաբար։ Ուրեմն, երբ արդեն հանդեսը սկսվեց թարգմանական այդ նյութերը մենք ունեցան, մենք բնականաբար հանդեսի շուրջը ձևավորեցինք նաև տեղում թարգմանիչների մի խումբ, մենք համագործակցում ենք, իհարկե, միանգամից սկսեցինք համագործակցել եւ Երևանյան Հայաստանյան մեր թարգմանիչների հետ, մեզ համար աշխարհագրական որևէ սահմանափակում չկա, ուղղակի տեղավայրը, հրատարակչական տեղավայրը այնտեղ է, իսկ գրական միջավայրը ընդգրկունն է։ Այո, այսինքն մենք հայ գրականության որոշակի ներկայացուցիչներն ենք եւ գրականության գրկումը արտասահմանից նույնպես որևէ սամ սփյուռքի մեր թարգմանիչների հետ սկսեցինք լավ ակտիվ համագործակցել, հատկապես դրամատուրգիական գործերը առաջին հենց հրատարակությունը այդ մատենաշարով եղավ արեմտյան գրականության դրամատուրգիական պիեսների ժողովածուի հրատարակությունը, որի թարգմանությունը գործել է Թեհրանում բնակվող Վարուշ Սուրենյանը։ Փնտրեցինք այն մարդկանց, այն ստեղծագործողներին, թարգմանիչներին եւ գրողներին, ովքեր մեր այս ծրագրերում կարող էին լավ համադրվել, լավ զուգակցվել եւ մեր գաղափարները պաշտպանել։ Բարեբախտաբար ծրագրային ինչ որ ուղղվածություն կար, նայելով իհարկե ձեր հրատարակած գրքերի ցանկը, կարող ենք ասել, որ մշակութաբանական, գրականագիտական ուղղությունը գերակշռում է ինչու՞ Գեղարվեստը, ասեմ, ուրեմն, եթե Սկզբում համենայն դեպս կարծես թե գեղարվեստականը ավելի քիչ էր իմ տպավորությամբ։ Մենք առաջնահերթությունը տալիս ենք մի շորս նաև իհարկե գեղարվեստական գրականությանը, հատկապես եթե ասեմ ծրագրային ինչ-ինչ կետեր գոյությունը, դա 2-3 կետ է, որ նա ժամանակակից գրականությունը լինի։ Մենք իհարկե շատ հազվադեպ դեպքերում, հատկապես հայ գրականության ժամանակակից պոեզիայի այսպես անգլերեն էջում, մենք մերթ նաև անդրադառնում ենք մեր դասական հեղինակներին, առիթային, ասենք 2015 թվականի մեկ համարը, ապրիլյան համարում մենք մեր անգլերեն բաժինը ընդգրկեցինք մի երկար շարք արդեն արեմտյան պոեզիայի մեր երևելի դեմքերից, մինչև ժամանակակիցները այդպիսի առիթները օգտագործում ենք։ Գլխավոր կետը թարգմանական այն է, որ մենք նախ ուղղվածությունը դեպի արևելք, նախ, որ ավելի քիչ է, դեպի Չինաստան, դեպի Ճապոնիա, դեպի Կորեա, դեպի Մալազիա, այդ երկրները, եւ երկրորդը՝ մյուս թևը, այսպես ասած, ձախ կիսագնդային թևը, մենք շեշտը դրեցինք փոքր լեզուների գրականության վրա։ Այսինքն այն լեզուների գրականության վրա, որ մենք ավանդույթներ չունենք այդ գրականությունների թարգմանությունը, կամ եթե ինչ-ինչ օրինակներ եղել են, այսպես ասած, այդ փոքր լեզուների գրականությունների թարգմանությունը, դրանք եղել են հազվադեպ, ոչ կանոնավոր, ասենք դանիական պոեզիան, դանիական գրականությունը, ֆիննական գրականությունը, սլովենական գրականությունը, խորվաթական գրականությունը, բոսնիական, այսինքն եվրոպական այդ երկրները, որոնց բնակությունը, այսինքն լեզվական նրանց ցավալը այսպես հայկականի շատ մոտ է, եւ նաեւ հայ ընթերցողին շատ քիչ ծանոթ են կամ ընդհանրապես ծանոթ չեն։ Մենք բազմաթիվ թարգմանություններ կատարեցինք։ Թարգմանությունները կատարվել են հիմնականում ռուսերենից եւ անգլերենից, եւ մենք ուղղակի, այսպես ասած, փոքրիկ պատուհանիկներ ենք ցանկանում բացել մեր ապագա այն թարգմանիչների համար, ովքեր ուշադրություն կդարձնեն, որ օրինակ Խորվաթիայում այսօր գոյություն է հրաշալի պոեզիա, կարելի է մի թարգմանիչ ունենալ այստեղ Հայաստանում, որ կսկսի զբաղվել խորվաթական գրականությամբ, դանիական գրականությամբ, այո, ֆիննական գրականությամբ սկսի զբաղվել, նորվեգական,
Նորվեգենից մենք հրաշալի թարգմանիչներ ունենք, դուք երևի գիտեք, Արտաշես Յայլոյանը ցավոք այսօր ինքը չկա, եւ մենք նաեւ այդ նպատակն ենք հետապնդում, որ մեծ գրականությունները միշտ կլինի մեր ուշադրության կենտրոնում, իսկ փոքր լեզուների այդ գրականությունները դժբախտաբար ինչ-ինչ պատճառներով միշտ հակված, միշտ այսպես պարտադրված են դուրս մղվելու, որովհետեւ այդ թարգմանությունների մեջ նույնպես երկրների դուք գիտեք, որ դա նաեւ իրոք քաղաքակրթական եւ քաղաքական խնդիրներ են ցապում, բայց ռուսայինից էլ եք թարգմանում շատ, թեև շատ չենք հասնի այդ մասին, երբ խոսենք, որովհետեւ ռուս գրականությունը նույնպես բնական այդ ավանդական ուղղությունը մենք պահեցինք, ուղղակի ռուս գրականությանը դարձյալ մենք ուշադրություն ենք դարձնում ենք հատկապես նորարարական նոր թևի վրա, հատկապես պոեզիայի, այո, անծանոթ նյութի վրա, ու դրա ասենք մեր ժողովածուները մեծ մասը եթե ծանոթ ունենք արդի ռուսական վերլիբը, մետամետաֆորիստները, ասենք կոնցեպտուալիստները, մենք հրատարակեցին այլախոհական պոեզիան, էմիգրանտական պոեզիան մենք ունենանք եւ այլն եւ այլն, այսինքն այն բոլոր բաց պոետական դաշտն ենք փորձում ընդգրկել, որ նախընթաց շրջանում հիմնականում քաղաքական բաժները նաեւ ինչու՞ չէ գրական, իսկպես ասած, հետաքրքրությունների պատճառով դեռ չեն գտել մեր թարգմանական ուղեմը։ Իսկ ի՞նչ թարգմանել ռուսերենից ընդհանրապես, այդուհանդերձ ընթերցող այսպես հանգված մարդկանց խումբը կամ խմբերը ռուսերենի լավ տիրապետում են, թե ուրիշ նպատակ ունեն։ Ես չի ասի, որովհետև բոլոր դեպքերում հայերենի իմացությամբ այսօր մենք ունենք շատ ավելի մեծ զանգված, բոլոր դեպքերում ես գիտեմ օրինակ, որ նույն ռուսերենին տիրապետող սովորական շարքային ընթերցող խոսքը բանասիրի մասին չէ, խոսքը գրականագետի մասին չէ, որ բնականաբար նախապատվությունը կտա օրիգինալ ընթերցմանը, նրանք նախընտրում են կարդալ հայերեն թարգմանությունը, որ բոլոր դեպքերում ասենք օտար լեզվով ընթերցումը այլ ընթերցողի համար, այլ լեզու ընթերցողի համար որոշակի բարդություններ է ներկայացնում, ռուս գրականությունը ավանդաբար եղել է հետաքրքրության կենտրոնում ու շարունակում է մնալ հետաքրքիր ու վկայությունը մեր այդ նոր ժողովածուներն են, մեր ընթերցողների իրոք գերակշիռ մասը ռուսերեն կարդալու հետ որևէ խնդիր չունի, բայց մեր հրապարակումները, մեր թարգմանությունները կարդում են սիրով, ու ես գիտեմ, ասենք թարգմանությունները կկարդան դրանց մեջ մասը, երբեք օրիգինալները չեն կարդա, օրիգինալները կարդա միայն մասնագետները, այսպես խնդիրը լեզվի համար է շատ կարևոր այդ թարգմանությունը, բնականաբար թարգմանությունը լեզու է, ուրեմն հարստացնում թարգմանությունը, ասենք նոր ինֆորմացիա է, թարգմանությունը նոր մշակույթ է դարձնում, ես քոնը դու ես հարստանում, եւ գալով արդեն չինական թարգմանություններին կամ չինական գրականության մշակույթի այդ առնչվող նյութերի թարգմանություններին, դժվար չէ ընդհանրապես, որովհետեւ Չինաստանը մեզ համար հեռավոր խորթավոր մի աշխարհ է, թե վերջերս նաեւ այլ հրապարակումներ, ֆիլմ եղավ նույնիսկ հայ-չինական հարաբերությունների նվիրված Ռուբեն Գինեի, եւ մենք էստեղ հեղինակի հետ զրուցեցինք, նաեւ ասում էր, որ այդքան էլ հեռու աշխարհ չի մեզանից այդուհանդերձ։ Այո, Չինաստանը շատ մոտ աշխարհ է, բախտաբար երկար տարիներ սովետական շրջանում ինչ-ինչ կապեր կային, երբ ես եղա այնտեղ պոեզիայի փառատոնի, մեր թարգմանիչը, որ մեզ ուղեկցում էր եւ թարգմանություններ ապահովում, ինքը եղել էր հենց Երևանում ու ասում էր, ասենք գիտեր, տպավորությունները պատմում, հայկական իր իմացությունները ընդհանրացույց տալիս, հայերենի պատմության եւ ներկա կյանքի իր իմացությունները ցույց տալիս, ինչ-ինչ կապեր գոյություն ունեն, բայց շատ արախազվել են, որտեւ այն ժամանակ կապերը գիտեք, որ խորհրդային կենտրոնի միջոց սովոր փոխանցվում, եւ ասենք Չինաստանը չէր կարող կամ Հայաստանը չէր կարող ուղղակիորեն կենտրոն ունենալ, միմյանց վրա կենտրոն ունենալու հնարավորությունը։ Հիմա այդ հրաշալի հնարավորությունը կա, պետք է օգտվել։ Մենք մեր քայլերը չինական գրականության հանդեպ մի քիչ ավելի վաղ ձեռնարկեցինք, քան թե այս վերջին շրջանի ակտիվացումներ, երբ Չինաստանի քաղաքականությունը, արտաքին քաղաքականությունը, նրանց մետաքսի ճանապարհի մեծ ծրագիրը նրանք շրջանառության մեջ դրեցին ու փորձում են նրանք իրագործել, բարեբախտաբար այդ մեծ ծրագրի մեջ ընդգրկված է արդեն նաև Հայաստանը, մինչ այդ քաղաքական մակարդակով որոշում կայացնելը, մենք փաստորեն ապահովեցին քաղաքական մետաքսի ճանապարհի վրա Հայաստանի ընդգրկումը։ 2013 թվականից սկսեցինք, ուղղակի գործնական եղանք այնտեղ, հրավեր ստացանք, մասնակցեցինք պոեզիայի փառատոնին, ես ուղղակի յուրան շփվեցի չինացի պոետների հետ, գրողների հետ, ծանոթացա ու այնտեղ էլ հենց գաղափարը ծագեց, իսկ ինչու մենք չինական գրականությունը կանոնավոր չհրատարակենք, ինչպես անում ենք ռուս գրականությունը, ինչպես անում ենք արևմտյան գրականությունը, ամերիկյան գրականությունը, այդ գաղափարը ծագեց եւ մենք շատ արագ սկսեցինք աշխատել միմյանց հետ, և նրանք բավական բարի հաճ են, հատկապես Հայաստանի նկատմամբ հետաքրքրությունը հատկապես մտավորական շրջանակներում, իհարկե չի ասի, գոնե նրանց հետ
ում հետ հաջողվել է հանդիպել, շփվել, խոսել, նրանք բոլորը ինչ որ բան գիտեն Հայաստանի մասին, հայ ժողովրդի մասին, եւ հիանալի մեծ երկիրը եւ մեր փոքր երկիրը։ Այո, այո, եւ նրանք նույնիսկ հետաքրքրությունը նախ կիրթ մարդիկ, ովքեր մտավորական մարդիկ, ովքեր լավ գործություն են ստացել, ովքեր պատմություն են ուսումնասիրել, ովքեր գիտեն, ասենք, իրենց հատկապես Չինաստանի առընչությունները այլ երկրների հետ, այդ մարդիկ հաջատեղյակ են, որ պատմության ընթացքում իրենց երկիրը եւ Հայաստանը ունեն ցենը սերտ կապեր են ունեցել, հատկապես արևտրական կապեր են եղել, տնտեսական կապեր են եղել, եղել են լավ մշակութային կապեր են եղել եւ նմանատիպ բազմաթիվ փաստեր։ Բացի դրանից, ովքեր ինչ որ կերպ առնչվել են Հայաստանի հետ, նրանք միայն հիացական խոսքեր են ասել Հայաստանի մասին, մի խոսքով կա Հայաստանը նրանց համար, հատկապես որպես քրիստոնյա, ամիջապես ասում են՝ դու քրիստոնյա հին ժողովուրդ եք։ Առաջին հանդիպողները այդպես են ասում, եւ նրանց համար դա շատ հետաքրքիր է, շատ գրավիչ է։ Նրանք լինելով բուդայական, այսպես այդ ուսմունքի կրոնի եւ դրան մերձ այլ դաուսական ուսմունքի կրողներ, նրանք հոգեվոր մերձություն են տեսնում Հայաստանի հետ։ Ու պատահական չի, ասենք, որ նրանց հին չինարեն անվանումը Հայաստանի մասին հին հիերոգլիֆներով, երկու հիերոգլիֆով, որը նշանակում է Հայաստանի անվանումը, բառացիորեն նշանակում է արևելքի գեղեցիկ միազնուհի։ Այդպես էր Հայաստանը անվանում։ Հիմա արդեն ժամանակակից հիերոգլիֆային եւ արտասանական բանը կոչվում է Էմինիա, այդպես էլ արտասանական։ Իսկ գրքեր էիք նախատեսել առաջնայր թարգմանել, գուցե Հայաստանի մասին կամ Հայաստանի հետ առնչվող ինչ-որ գրքեր լինեին, թե մենք իմ խնդիրը ուրեմն առաջնահերթ եղավ այն, որ ես ուզում եի նախ այսօր շատ ավելի օբյեկտիվ ձևով, առանց գաղափարական գաղափարների Չինաստանի կողմից հրատարակել այնպիսի գրականություն եւ այնպիսի մշակութաբանական, պատմագիտական, փիլիսոփայական այնպիսի գրքեր հրատարակել, որոնք առավելագույնս օբյեկտիվ անաչար պատկերացում կտան Չինաստանի մասին, նրանց պատմության, չէ՞ որ մենք գիտենք, թե Չինաստանը վերջին 70-80 տարվա ընթացքում գաղափարական ինչպիսի, այսպես ասենք, խիստ շրջան է ապրել եւ այնտեղ բազմաթիվ սահմանափակումներ կան։ Մի երկիր, որ այսօր նույնիսկ ասենք, երբ Google-ը դեռևս Google համացանցային այդ որոնողական ցանցը արգելափակված է, այնտեղ նմանատիպ որոշակի սահմանափակումները դեռևս գործում են, բայց երկիրը բացվում է։ Եվ ես իմչին հրատարակիչ գործընկերներին ասում եի, դուք խնդրում եմ տրամադրեք ու առաջարկեք մեզ այնպիսի գրքեր, որոնք առավելագույնս օբյեկտիվ ու անաչար պատկերացում կտան մեզ Չինաստանի եւ մշակույթի, նրանց փիլիսոփայության, պատմության եւ նրանց գեղարվեստական այսօրվա ձեռբերումների մասին։ Ասում եմ, տվեք մեզ այսօր ձեր լավագույն ժամանակակից պոետների գրքերը, տվեք մեզ ձեր լավագույն ժամանակակից արձակ գործերը, լավագույն փիլիսոփայական ուսումնասիրությունները, այդ լավագույնները, որոնք նաև հրատարակում են, հայտնի են այդ տեսակ ձեր ասած փակ եւ գաղափարական ճնշումների ենթարկվող այսպես երկրում իսկապես օբյեկտիվ ընտրության կարող են ներկայանալ։ Իհարկե, պետք է ինչ որ վերապահումներ անել, բայց ասենք մեր հրատարակած գրքերը թող դատեն, ասենք, քիչ թե շատ արևելքի գիտակները, Չինաստանի պատմության գիտակները, այ օրինակ առաջին մեր հրատարակությունը, որը կոչվում է Չինաստանի մշակույթի քրեստոմացիա, որտեղ ներկայացված է, ասենք, կոնֆուցիականության շրջանից սկսած մինչ օրս չինական մշակույթում ընդհանրապես տեղ գտած բոլոր երևույթների վերաբերյալ համառոտ քրեստոմացի գիտելիքներ եւ լավ գեղեցիկ նկարազարդումներով թող իրենք պատկերացում կազմեն, արդյոք օբյեկտիվ այսա։ Իհարկե, ժամանակակիցի մասին էր խոսքը, բնականաբար, բայց այս գրքերը, եթե հրատարակվեն, օրինակ, այս քրիստոմացիան, եթե հրատարակվեր, ասենք, 60-ական, 70-ական թվականին, ես ավելի քան համոզված եմ, որ այստեղ տեղ գտած բազմաթիվ հատվածներ ուղղակի տեղ չէին գտնելու։ Այո, ես ինքս տեսնում եմ, որ առավելագույնս իրենք ձգտում են այս գիտնականները, այս հեղինակները եւ այս հրատարակությունը, որ չինարեն եւ անգլերեն տարբերակները հրատարակել են իրենց մոտ եւ առաջարկել են իրենց հրատարակությունը մեզ ունենալ նաեւ հայերեն, կարելի է տեսնել, որ համեմատական կարգով նախընթաց շրջանի եւ այսօր շատ լայն պատկերացում կարելի է կազմել, այստեղ գաղափարական ոչինչ չկա։ Գուցե ասենք, երբ խոսում է այսօր ժամանակակից Պեկինյան օրինակ օպերայի մասին, այնտեղ գործող ժամանակին եղել են, ասենք, ես գիտեմ, երկիշներ, բան, որոնք ինչ-որ գաղափարական հալածանքներ են ենթարկել, այս հատվածում գուցե ինչ-ինչ անուններ հիշատակված չլինեն, ինչ-ինչ։ Ես ուղղակի ենթադրում եմ, հա, բայց ասենք, ինչ նշանակում կոնֆուցիականության հետ, ինչ նշանակում նրանց կավե ճենապակի արվեստի եւ այլ եւ այլն զարթ արվեստի, վայելչագրության, հազար ու մի հետաքրքիր այսպես մշակութային երևույթների մասին, նրանք բավական օբյեկտիվ, ուրեմն համեմատական կարգով, ես գիտեմ, որ 10 տարի հետո, ասեք, այս քրեստոմատի գիրքը երբ նրանք հրատարակեն, կլինի շատ ավելի այսպես խորքային,
Եվս ինչ-ինչ բաներ տեղ կգտնեն, բայց նրանք շահագրգռված են, որ իրենց մշակույթը, որտեղ խնդիրը դրված է ընդհանրապես այսօր չինական քաղաքականության հիմքում, որ աշխարհը Չինաստանին ճանաչի, առավելագույնս խորհրդությամբ ճանաչի եւ ճիշտ ճանաչի։ Իրանք ճիշտ ճանաչելով հիմա հասկանում են, որ բռնապետական եւ այլ երկիր։ Եվ ես դրան գիտեմ, աչքովս եմ տեսել, զգացել նաեւ իրենց հետ չինացի մտավորականների գրողների զրույցների ընթացքում, որ նրանք ճիշտ հասկացողություն, ճիշտ ճանաչում ասելով ոչ թե նկատի ունեն որ կոմունիստական Չինաստանը ճանաչեք այսօր։ Այն կամաս-կամաս տեսնում եք, թե ինչպես է ազատականացում երկիրը։ Վաղը մի սորը կլինի շատ ավելի ազատ քաղաքական, տնտեսական ազատությունները կան, տեսեք ինչպես է զարգացում ապրում այդ երկիրը։ Եվ նրանք ուղղակի ուզում են, որ մենք շատ լավ իմանանք իրենց պատմությունը, իրենց մշակույթը։ Եվ քրիստոմատիայով հնարավոր է հայոց հնարավոր է այսօր կարդացեք այս գիրքը։ Բավական լավ արդեն ճանաչի չինական մշակույթը։ Շատ մեծ ինֆորմացիա կարելի է ստանալ այսօր ճիշտ կողմնորոշվել եւ ցակած հարցերը ինչ-ինչ բաներ հատկապես մասնագետների մոտ, ովքեր արևելքի ասենք մշակույթ ուսումնասիրեն, կարող են հարցեր ցակել, բայց մեր այսօր շարքային ընթերցողի համար, ով ուզում է պատկերացում կազմել, թե այդ երկրի իրենից հոգևոր առումով, մշակութային առումով ինչ է ներկայացնում, ավելի քան հսկայածավալ այստեղ ինֆորմացիա կա։ Փոքրինչ ավելի մասնագետների համար, ովքեր հակված են ասենք Չինաստանը, նրանց մշակույթը, փիլիսոփայությունը, նրանց ընդհանրապես կրոնական դավանաբանական այսպես խորքերը ավելի լավ իմանալ, նրանց գրական նախասիրությունները անգամ լավ իմանալ, մենք հիմա մեր հրատարակի շինացի գործընկերների հետ լավ մի հետաքրքիր հինգհատորյակի հրատարակություն ենք սկսել, առաջին հատորը է, այսպեսի հինգհատոր կլինի, որը կոչվում է Չինական մտքի եւ մշակույթի հիմնական հասկացություններ։ Եթե ուզում ես ավելի խորությամբ մասնագիտորեն իմանալ Չինացին, նրա Չինացու գրական մտածողությունը, մտածելակերպը, բուդդայական ուսմունքի նախատարերը, ընդհանրապես հիմնատարերը իմանալ, բազմաթիվ հասկացություններ, ինչ ա նրանց մոտ, ասենք, վշտի ընկալումը պոեզիայում, ինչ ա սկի ընկալումը, ծիծաղի ընկալումը, եւ շատ հետաքրքիր բան կարող եմ ասել այս գրքի մեջ, ես առաջին անգամ ուղղակի չինական գրականություն կարդացել եմ, սովետական շրջանում ես ուրեմն նախապես ուսումնասիրել եմ, թե ինչ է հրատարակվել հայերեն, չինական գրականություն 23 անուն գիրք է հրատարակվել խորհրդային շրջանում, 23 անուն գիրք, հիմնականում հեքիաթներ, 1-2 վեպի հրատարակվել, դասական պոեզիայի նմուշներ են հրատարակվել, բայց բնականաբար այս բնույթի հրատարակություններ չեն եղել, չեն կարող լինել, ասենք բանասիրի համար, գրողի համար շատ հետաքրքիր կլինի իմանալ, որ ասենք չինական գրականությունը իր նախնական պատկերացումները եւ հիմքով իրանց պատկերացման, որ գրականությունը, գրական արժեքը, հատկապես պոեզիան, բանաստեղծությունը դա ծնվում է ցասումից, ցասման զգացման վրա է հիմնվում։ Եվ ինչու՞, շատ հետաքրքիր մեկնաբանություններ կան, ինչպես են նրանց մոտ, ասենք, պոեզիան ցակել, չափածոն ինչպես է, իրենք քանի որ ինքնաբավ երկիր էր, փակ էր, ասենք, երկար ժամանակ լայն առընչություններ չուներ երկիրը արեմուտքի հետ, հա, բնականաբար իրենք ավելի ու ավելի ինքնուրույն էին այդ ասպարեզում, նրանք նրանց մոտ կար չափածոն ցակելի, ասենք, արքաներին ցաղրելու արվեստը, ասենք, երկիցական էր նրանց չափածոն նախապես, երկիցում էին, երկիցելու համար նրանք բացատրում են, որ պետք է ջղայնանալ, ներթանալ, պետք է ցասում ապրել, որ պետք է ցասում ներսում ունենալ, որպեսզի դու կարողանաս երկիցական ցաղրական բանասիրություն գրել տիրակալի մասին։ Ու այստեղ էլ գալիս է ու միջ օրս ու նմանատիպ շատ հետաքրքիր բաներ։ Շատ հետաքրքիր բաներ կան, եւ բայց նաեւ ունենք ժամանակակից գրականություն, գիտարվեստական արդեն։ Բնականաբար իմ նախասիրությունը այս ժամանակակից գրականությունը, օրինակ, ինչ որ կեր պահպանում է նախկին դասական, այսպես ասած, արվեստի գրականության հետ կապը։ Մենք նախ հրատարակեցինք, ուրեմն, Ջիդի Մաջեի հրեղեն խոսքի խորագրով այս ժողովածուն, մեր առաջին պոետական ժողովածուն, մեր շարքում, մեր մատենաս շարքում այս գիրքներ, ուրեմն, հրեղեն խոսքեր, շատ հետաքրքիր դեմքի ընդհանրապես չինական ոչ միայն գրականության մեջ, այլ մշակութային ասպարեզում, ես կասեի նաև քաղաքական ասպարեզում, բացառիկ ուղղակի դեմքը ինքը դեր է գրավում, այսպես ասած, բազմացալ բազմանիստ անհատականություն է ինքը, եւ ներկայացնում է չինական փոքր ազգություն է ներկայացնում, ինքը ազգությամբ չինացի չէ, բայց ստեղծագործում է չինարեն, ի ցեղի ներկայացուցիչ է, այսպես նրա ազգությունը այդպես է կոչվում, եւ շատ հետաքրքիր պոեզիա ունի, շատ հետաքրքիր, որովհետեւ ինքը այստեղ ընդգրկում է իր ազգային կոլորիտը, այդ փոքր ազգային իր ամիջական չինական մեծ ազգի կոլորիտն է ընդգրկում, իր անհատականությունն է ընդգրկում, եւ իսկ արտաքին աշխարհի մշակույթը չինական պարիսներից այս կողմ գրականությունը կոնկրետ ազդեցություն թողնում, գործում է արդեն ժամանակակից հեղինակ, ծանոթ է նաեւ, այո, այո, այսինքն Ջիդի Մաջեյան նաեւ միջազգային գրական դեմք է հիմա, որովհետեւ ինքը լինելով պոեզիայի փառատոնի տնդորեն, բարբերաբար հրավիրվում է այլ երկրներում կազմակերպվող պոետական եւ գրական բազմաբնույթ միջոցառումների
եւ ինքը քաջատեղյակ է նաեւ միջազգային գրական շարժմանը, բազմաթիվ գրական այսպես դեմքերի քաջազանոթը եւ նրա բանաստեղծությունը մի մասը նվիրված է հենց այդ անձանց, այդ երևույթներին, պաղեստինյան դեպքեր, ասենք իսրայելական դեպքեր, Կոլումբիա, Ամերիկա, ընդգրկումը բավական լայն է, այսինքն ինքը ունի ժամանակակից լայնախոհ բանաստեղծ, լայնախոհ ընդգրկում է, նեղ չինական չի ամենևին, այսպես ասած մի շատ հետաքրքիր համադրված միաձույլ անհատականություններից մեկն է, որը նաեւ մեծ մշակութային գործիչ է։ Ես 2 առաջ, երբ Մոսկվայում էի, նոր չինացի գործընկերների հետ ծանոթացա, նրանք ասացին, որ այժմ նա զբաղեցնում է Չինաստանի գրողների միության նախագահի պաշտոնը, նոր է զբաղեցնում, այսինքն նա առաջնակարգ դեմք է եւ ոչ միայն իր գործնեությամբ, գրական գործնեությամբ, գրականա ֆունկցիոնալ գործնեությամբ, այլ հենց ստեղծագործական առումով, որովհետեւ գնահատանքը նա գալիս է դեպի պաշտոնը եւ այլն գնահատվածություն այդ երկրում գեղարվեստական որակի վրա չեն անդրադառնում։ Դու գիտես, անհատականությունից է կախված, ես կարծում եմ, որ այս անհատի պարագայում հազիվ թե ընդհակառակը կարող է ավելացնել, որովհետև երբ խոշոր անհատականություն ես, այլ երևույթները պաշտոն կլինի, ոչ թե դու ես ծառայելու իրանց, այլ նրանք են ծառայելու քեզ, այսինքն քո արվեստին դու դեղից ինֆորմացիա կստանաս, լրացուցիչ փորձառություն կստանաս, համենայն դեպս իմ պատկերացումը ընդհանրապես ստեղծագործող անհատի մասին այդպիսինն է։ Մենք հրատարակել ենք նաև Մաքայ անոնով պոետի մի ժողովածու, երբ առաջարկեցին այս գիրքը, նախապես մեր հրատարակիչները ցանկեն առաջարկում, մենք կարող ենք ձեզ առաջարկել այսինչ եղանակներին։ Ես դեռ նաև աջակցություն եմ ցույց տալու։ Բնականաբար նրանց աջակցում, այդ հրատարակիչների աջակցությամբ մենք այս հրատարակությունները իրագործում, հակառակ դեպքում ուղղակի գործնականը ոչ հնարավոր չի լինի անել, որտեղ այս գրքերը գիտեք հայաստանական դրականությունը չի վաճառում, թե դրանով ինչ-ինչ հնարավոր է որոշակի ծախսեր փակել, մենք սա անվճար մեր բոլոր հրատարակությունները 90% տարածում են գրադարանների հերոստատի տողները ինչպես կարող են օրինակ այս գրքերից ուղղակի մենք հասցեների ունենք այնտեղ վերջում բոլոր գրքերը կարող են հանգիստ կապվել մեզ հետ եւ իրենց օրինակները կարող են ստանալ այս կամ այն ճանապարհով կարող են ստանալ գրադարանները մենք դնում ենք ուղղակի ավելի շատ փոքր գովազդի համար որ գրադարան գրախանութների ուսուն հա որպեսզի նույնպես Երևան այս գրադարաններում նաև գրադարանները ազգային գրադարան պարտի դեր ուղարկում ենք հիմա արդեն պայմանավորվել են որ Երևանի գրադարանների մեծ մասը նույնպես տրամադրենք ուղղակի կազմակերպական պետք է այս անհատները այստեղ գտնող նույնպես շահագրգռված լինեն որ այս գրքերը ստանան իրենց գրադարանների համար եւ առաջին հերթին պետք է իմանան այս մասին որովհետեւ կարծում եմ Գյումրի մենք ուղարկել ենք մեզ Վանաձոր ներողություն այո Վանաձոր մեծ քանակությամբ ուղարկել ենք այդ մարզի գրադարանն Արցախում հականաբար մենք տարածում ենք եւ քրթական գրադարաններին, հաստատություններին եւ անմիջապես մյուս գրադարաններին։ Այս անհատի հետ կապված ես հետաքրքիր ինֆորմացիա ունեմ։ Բանաստեղծական բանարվեստի առումով շատ մեծ այսպես Երևանի ձեռբերումներ չկան այս պոետական բանի ուրեմն տեքստերի մեջ։ Բանաստեղծական տեքստերը զարմանալիորեն զիջում են ծանոթագրություններին։ Այո, ծանոթագրությունների համար ես համաձայնվեցի, որովհետև այս հեղինակը ինքը այսօր եւս շարունակում է շատ կենտրոնական տեղ գրավել Չինաստանի քաղաքական կյանքում, քաղաքական էլիտայում։ Այսօր նա զբաղեցում է նաեւ կառավարության տեղականներից մեկի պաշտոնը, այսինքն փոխվարչապետ է, որը վարում է ազգային զարգացման եւ բարեփոխումների կոմիտեի նախագահի պաշտոնը։ Պատկերացրեք, թե դա ինչ անհատականություն է։ Մեծ փորձառություն, որը բանաստեղծական իհարկե պոետական շնորհք ունի, եւ ինքը իր բոլոր բանաստեղծությունները մեծամասամբ գրել է Չինաստանի իր օրոք, իր աչքի առաջ տեղի ունեցած իրադարձությունների կապակցությամբ։ Առիթային է որոշչապով։ Ասենք խոսքը իրադարձ, թե դիֆերամբային պոեզիա այդուհանդերձ։ Հիմնականում այսպես դրանց դասական մոտիվներն է ինքը, այսպես տաղաչափությունը, այսպես ասած ոճը, կան նաեւ ազատ բանաստեղծներ է գրում կոնկրետ ազնական լիրիկա ունի, բաշնիլկա ասենք, բայց հիմնականում առթային։ Ընթերցողը հսկայական ինֆորմացիա կստանա այս գրքից, հատկապես ցանոթ, այո, հատկապես ցանոթագրությունից։ Եվ էլի գրքեր կան, քանի որ մեր ժամանակը արդեն սպառվել է, ցավակի թվարկեն կարող։ Ասեմ, այո, հերոստատական։ Նորարական պոեզիայի ներկայացուցիչը այս ժողովածուի հեղինակը Յուջիանը, որ առաջներից մեկը Չինաստանում պաստորեն ներմուծեց վերլիբրը, այսինքն ազատ բանաստեղծությունը, այն էլ շատ ավելի ազատ բանաստեղծությունը, կոշտ լեզուն, որ նորարարություն է, այսպես ասած, գրական որոշ չափով սխրան գործեցին, երբ կարողացան 60-ական թվականներից սկսած այսպիսի ազատ մտածողության բանաստեղծներ գրել, նրանց դպրոցը կոչվում է Շանհայի, նրանք սկսեցին Շանհայյան դպրոց, այսպես է կոչվում նրանցը, հետագայում առանձնացան այդ անհատները եւ ամենախոշոր դեմքերից մեկը Յուջյանը։ Նորարարական ճյուղի ներկայացուցիչը Քայթյանսինը,
որը հետագիրք հրատարակելուց հետո իմացանք, որ ինքը եղել է Հայաստանում եւ շատ հիացական դարձյալ տողեր դրեց Հայաստանի հայ ժողովրդի իստասած տպավորությունների մասին։ Հիմա մեր հեռուստատողները մտածում են, արդյոք մենք ունենք չինարենից թարգմանիչներ, ես արդեն գիտեմ, որ իհարկե միջնորդ լեզուներից են կատարվել թարգմանությունները։ Արդյոք միջնորդ լեզուներից կատարված թարգմանություն շատ չի հեռանում բնագրից եւ նաեւ իսկապես նախատեսվում է, որ արդեն բուն չինարենից են թարգմանություն կատարվել։ Այո, այս գրքերը թարգմանվել են չինարեն եւ անգլերեն տարբերակից, մեծամասամբ անգլերեն տարբերակից, ընդհանրապես սա է ռուսերենից հրատարակվել, բանաստեղծական այս ժողովրդուն հեղինակը ինքն էր ցանկանում, որ հատկապես ռուսական տարբերակից թարգմանությունը կատարվի, ոչ թե անգլերեն տարբերակից կատարվի, եւ մեկ էլ քրիստոմատյանը թարգմանում։ Մնացած բոլոր գրքերը թարգմանվել են եւ արդեն հրաշալի թարգմանիչներ, արդեն անվանի կայացած թարգմանիչներ անգլերեն եւ նոր թարգմանիչներ, որ մոտ ապագայում նրանց անունները ավելի հաճախ կլսեք ու կտեսնեք նրանց գործունեությունը։ Մենք հիմա իհարկե երբ մենք հրատարակիչները խոսում էինք, թե ինչպես են կատարել մեր թարգմանությունները միջնորդ լեզվից, ընդ որում ասեմ, որ նրանք շատ արագ հասկացան այս խնդիրը, որ մենք այս պահին չինարենից լավ փորձված այսպես հմուտ թարգմանիչներ, որոնք պատրաստ են գեղարվեստական թարգմանություններ կատարելու, վեպեր թարգմանելու, ընդհանրացեք բանաստեղծական շարքներ թարգմանելու, մենք այս խնդիրը ունենք, այսինքն դեռևս այդ մասնագետները ձևավորված չեն, նրանք ըմբռնում մոդիֆիկացիան այս խնդրին եւ ասացին, որ այս խնդիր չկա, մենք շատ լավ հասկանում ենք ձեր ուրեմն իրավիճակը եւ մենք պատրաստ ենք ձեզ հետ համագործակցել նաեւ անգլերեն կամ այլ լեզուներից ուրեմն թարգմանության ասպարեզում։ Մենք սկսեցինք նաեւ ասացի, այսպես ասած, նախնական մեր պայմանավորվածությունների մեջ մտավ այն կետը իմ առաջարկությունը, որ մենք սրանով ուշադրություն կգրավենք մեր այն երիտասարդ մասնագետներին, ովքեր կհրապուրվեն չինական գրականությամբ եւ կուզենան զբաղվել նախ ուսումնասիրել չինարեն լեզուն, տիրապետել այլ լեզուին եւ չինարենից գեղարվեստական թարգմանություններ կատարել։ Բարեբախտաբար մենք արդեն կարծես թե արդեն առաջին ծիծեռնակը ունենք։ Օրեր առաջ ես ծանոթացա այստեղ մի երիտասարդ մասնագետի հետ, որ Չինաստանում որակավորում է ստացել, լեզվի մեջ հմտացել է որոշ չափով եւ ինքը պատրաստականություն հայտնեց, որ կցանկանար մտնել գեղարվեստական թարգմանության ասպարեզը։ Մենք արդեն, այսպես ասած, փորձնական շրջան ենք անցկացնում նրա հետ, մեր հանձնարարությամբ ինքը կատարել է որոշ թարգմանություններ, պոեզիայից ուրեմն տողացի թարգմանություններ, կարելի է սկսել գործը նրա հետ։ Այսինքն հույս ունեմ, որ մոտ ապագայում մենք ունենանք արդեն գեղարվեստական թարգմանությամբ զբաղվող, լիարժեք զբաղվող 1-2 անհատ, ովքեր բուն բնագրային թարգմանություններ կկատարեն։ Շնորհակալություն զրույցի համար, շատ հագեցած զրույցի, որովհետև գրքերը շատ էին, էլի շատ ասելիք կար, որ ցավոք չհասցրեցինք, մենք չհասցրեցինք անդրադառնալ, բայց հույս ունեմ, որ ապագայում դեռևս զրույցի առիթներ շատ կլինեն, հատկապես ասացինք, որ ռուսերենից շատ կարևոր թարգմանություններ են արվում, նախկինում չեն արվել եւ արժե այդ մասին նաեւ խոսել եւ մեր հեռուստատողին էլ տեղեկացնել, որ այդպիսի գրքեր կան։ Հաջողություններ եմ մաղթում։ Շնորհակալություն։ Բանաստեղծ թարգմանիչ Արցախյան Գեղարմ Հանդեսի խմբագիրարան Ալեքսանյանի հետ խոսում ենք Արցախում ծավալվող թարգմանական գործնայության շուրջ, նաև իհարկե անդրադարձանք արդեն հրատարակված չինական գրականության նմուշներին, մեզ համար սրանք սա նոր գրականություն է, մշակույթի կարծում եմ, որ բավական անծանոթ է սպես ոլորտ է, կարծում եմ, որ հեռուստատողներին հետաքրքիր էր եւ նրանք գրքերը կգտնեն եւ կփորձեն ծանոթանալ այս հետաքրքիր խորհրդավոր գեղեցիկ մշակույթին։ Ցտեսություն։